Իրավիճակը սրվում է։ Ռուսաստանը կործանիչները տեղակայել Թուրք-Սիրիական սահմանին։ Թուրքական մամուլում շարունակվում են հրապարակվել նյութեր, ըստ որոնց Թուրքիան առաջկայում նոր ռազմական գործողություն է սկսելու Սիրիայի հյուսիսում քուրդ զինյալների դեմ, որոնց համարում է ահաբեկիչներ, հաղորդում է Ermeni Haber-ը։ Այս համատեքստում թուրքական մամուլը հաղորդում է, որ Թուրքիայի հնարավոր ռազմական գործողության ֆոնին Սիրիայի կառավարական ուժերը Սիրիայի հյուսիսում, իսկ ավելի կոնկրետ այն Իսա շրջանում, սկսել են ամրապնդել իրենց դիրքերը։ Իրենց հերթին Սիրիայի դեմոկրատական ուժերը նույնպես մեծ թվով զորքեր են ուղարկել այն Իսա։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, Ռուսաստանը Սիրիայում Թուրքիայի սահմանից 3 կիլոմետր հեռավորության վրա տեղակայել է հրթիռներով զինված կործանիչներ։ Բացի դրանից, ռուսական կողմը ռազմական ուղղաթիռներ է ուղարկել Սիրիայի հյուսիս։ Նույնիսկ հայտնի է, որ քրդերի վերահսկողության տակ գտնվող Խամիշիլի շրջանից ռուսական 3 ռազմական ուղղաթիռ է մեկնել Հալեպ։ Նշվում է նաև, որ Թուրքիայի հնարավոր նոր ռազմական գործողության սպառնալիքի համատեքստում Ռուսաստանն իր օթային զորավարժությունները տեղանքում իրականացնում է Սիրիայի կառավարական ուժերի, Սիրիայի դեմոկրատական ուժերի հետ համակարգմամբ։ Արաբական մի շարք լրատվամիջոցները հաղորդում են, որ Թուրքիայի վերահսկողության տակ գտնվող Սիրիայի Աֆրին շրջանում ընթանում են վարժանքներ Թուրքիայի աջակցությունը վայելող զինյալների մասնակցությամբ, որոնց շնորհիվ թուրքական կողմը փաստացի օկուպացրեց Աֆրինը մի քանի տարի առաջ։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ ԱՄՆ պետքարտուղարության ուշագրավ հավաք Երևանում։ Ռեգիոնալ այցով Կովկասը ժամանում ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի գործերով նորանշանակ փոխտեղակալ Էրիկա Օլսոնը, որ այցի շրջանակում նոյեմբերի 2-ից 4-ը կլինի Հայաստանում։ Բացի Հայաստանի ղեկավարության հետ հանդիպումներից, որ ամերիկացի դիվանագետների օրակարգում են, Հայաստանում նախատեսվում է նաև մեկ այլ հետաքրքիր միջոցառում, այսպես ասած զուտ ամերիկյան, բայց ռեգիոնալ նշանակության։ Բանն այն է, որ պետքարտուղարության բարձրաստիճան պաշտոնյաների ռեգիոնալ այցի հայաստանյան մասում նախատեսված է նաև անցկացնել Կովկասում ԱՄՆ դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների հավաք։ Երևանում հավաքվելու է Էրիկա Օլսոնի հետ ամերիկյան ռեգիոնալ քաղաքականության հարցերին քննարկելու Վրաստանում և Ադրբեջանում ԱՄՆ դեսպանները։ Բնականաբար, լինելու է նաև Հայաստանում ԱՄՆ դեսպանը։ Հետաքրքիր է նաև այն, որ հանդիպմանը ներկայն լինելու Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրյու Շեֆերը, ինչպես նաև ԱՄՆ ՄԶԳ Վաշինգտոնի գրասենյակի ղեկավարի տեղակալը, ինչու է Հայաստանը ընտրվել ամերիկյան ռեգիոնալ դիվանագիտության, այսպես ասած, շտաբային հավաքի վայր։ Ունի այդ հանգամանքը ինչ-որ հատուկ ուղերձի նշանակություն, թե պարզապես այդպես են նպատակարմր գտնվել ֆունկցիոնալ առումով։ Ասել թե սա վճարորոշ հանգամանք է, իհարկե կլինի միամտություն։ Մյուս կողմից իհարկե, առավել տրամաբանական կարող էր դիտվել Թբիլիսիի ընտրությունը, հաշվի առնելով, թե այսպես ասած հայ-ադրբեջանական կոնֆլիկտում Վրաստանի չեզոքությունը առավել ևս միջնորդական հայտնի տրամաբանությամբ, թե վրաց-ամերիկյան հարաբերության սերտությունը։ Բայց նահանգներն ընտրել է Երևանը, և դա իհարկե բախտորոշ չէ, բայց հետաքրքիր է։ Այստեղ իհարկե պետք է բացառել և այն, որ դեռ ունեցել Վրաստանի բավականին խրթին ներքաղաքական իրավիճակը, որ առկա է վերջին շրջանում և նոր ինտրիգ է ստացել Սաակաշվիլու գործի վերադարձով։ Բոլոր դեպքերում ամերիկացի բարձրաստիճան դիվանագետների ռեգիոնալ այցի և մասնավորապես հայաստանյան մասի առումով առավել կարևոր է, թե ինչ օրակարգ է լինելու հայ-ամերիկյան երկկողմ քննարկումներում։ Հետաքրքիր է, թե Ռուսաստանում ինչ արձագանքի ունենալու Երևանում ԱՄՆ Կովկասյան դիվանագիտական կորպուսի շտաբային հավաք քննարկում կազմակերպելու նախաձեռնությունը, թե այն կարող է քննարկված լինել ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդի հոկտեմբերի կեսին Մոսկվա կատարած երրորդ այցի ընթացքում։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ ԱՄՆ արխիվային 1880 թվականի քարտեզ Դիարբեքից մինչև Բաքու նշված է որպես Հայաստան, Ամերիկայի քարտեզը 1880 թվականի հրատարակում։ Տեսեք, թե որտեղ է գտնվում Հայաստանը և որտեղ է գտնվում Ադրբեջանը։ Դիարբեքերից մինչև Բաքու նշված է որպես Հայաստան, իսկ Ադրբեջանը գտնվում է Անդրկովկասից դուրս, Արաքս գետի հարավի Իրանի կազմում։ Վարդան Հարությունյան։ Հայ ժողովրդը բնիկ է ամբողջ հայկական լեռնաշխարում, դա ապացուցել են բազմաթիվ գիտնականներ։ Հայկական լեռնաշխարը տարածվում է Եփրատից մինչև Կուր, Արաքսին միախառնվող պատկանող եռանկյունաձև ամբողջ տարածքը։ Երբ դեռևս Արարատյան թագավորության Ուրարտուի ժամանակաշրջանում հզոր հայոց թագավորները նվաճում իրացնում էին այդ տարածքները և դրանցից էլ արևելքը ընդհուպ մինչև Բաքու, հայոց հնագույն քաղաքը և Կասպից ծովն ընկած տարածքները, ուր էիք դուք քոչվոր ցեղախմբեր, որ շատ ավելի ուշ 12-ից 13-րդ դարերից ներթափանցեցիք Պարսկաստան, այնտեղից էլ հայկական լեռնաշխար, ապա բյուզանդական կայսրության անհեռատես քաղաքականության հետևանքով տարածվեցիք մինչև անատոլիական բարձրավանդակում,
հասնելով մինչև միջերկրական ծով եւ Դարդանելի ու Բոսֆորի նեղուցներ։ Թե 1918 թվականին Օսմանյան կայսրության եւ Աթար Թուրքի խորամանկությամբ Ադրբեջան հորջորջված պետություններով է հպարտանում, գուցե Ստալինի դրած ադրբեջանցիներ անվանումով, սա է ձեր պատմությունը, եթե սա է ուրեմն մեր գյուղերում լեռների լանջերին պատասխանված ամենափոքր մատուռն անգամ զեզանից ավելի հին պատմություն ունի։ Сразу два украинских беспилотника замечены над Донбассом. Украина приступила к массовому использованию ударных дронов Байрактар-ТБ-2 в Донбассе. Ситуация в Донбассе очень серьезно осложнилась после того, как президент Украины Владимир Зеленский заявил о том, что ВСУ будут использовать ударные беспилотники против сил ДНР и ЛНР. Буквально на следующие сутки в сторону Луганской и Донецкой народных республик направились уже два ударных беспилотника Байрактар-ТБ-2, один из которых следовал в сторону ЛНР из района Харькова, а второй направлялся в сторону ДНР из окрестностей Николаева. На представленных видеозаписях и фотографиях можно увидеть момент отправки ударных беспилотников в сторону Донбасса. Через некоторое время транспондеры беспилотников были отключены, однако, судя по обратным маршрутам полетов дронов, последние находились в регионе очень продолжительное время, хотя о нанесении ударов не сообщалось. Судя по отсутствию каких-либо официальных заявлений со стороны представителей ЛДНРа, обнаружить украинские ударные беспилотники не удалось. С какой именно целью выполнялся полет последних не уточняется. По оценкам специалистов, ВСУ могут собирать сведения о развертывании войск ЛНР и ДНР и использовать для нанесения ударов украинской артиллерии. Тем более, что в районах предположительных полетов дронов активно наносились артиллерийские удары с применением орудий калибра 152. Украинская сторона пока что не комментирует применение в Донбассе сразу двух ударных беспилотников Байрактар-ТБ-2. По ранее появившимся сведениям, на вооружении ВСУ могут находиться не 12 беспилотников, а 30 дронов, 18 из них были переданы ВСУ Турции для проведения военной операции в Донбассе. Комплекс РЭП «Тритон-М1» сбил украинский беспилотник. Комплекс РЭП «Тритон-М1» сил ополчения ЛНР сбил беспилотник ВСУ, атаковавший населенный пункт Лозовое. Подразделения ВСУ предприняли новую атаку на позиции самопровозглашенной Луганской Народной Республики. По причине того, что дрон оставался невидимым для средств ПВО ЛНР, последний успешно корректировал удары по территории самопровозглашенной республики, однако после этого силы ополчения ЛНР применили комплексы РЭП «Тритон-М1». В результате этого удалось сбить летательный аппарат ВСУ. В ночь с 31 октября на 1 ноября 2021 года бригадная артиллерийская группа 30-й бригады в очередной раз применила беспилотник для уточнения целей в районе населенного пункта Лозовое для последующего нанесения огневого поражения крупнокалиберной артиллерией. Благодаря бдительности народной милиции ЛНР с помощью станции РЭП «Тритон-М1» сигналы управления и навигации украинского беспилотника были подавлены, после чего противник прекратил ведение разведки и отказался от своих преступных намерений, сообщает телеграм-канал Марочка Лив. Это далеко не первая успешно сорванная атака ВСУ на позиции сил ДНР за последнюю неделю, что свидетельствует о том, что самопровозглашенные народные республики держат ситуацию под контролем. При этом на ряде направлений украинские войска и вовсе вынуждены Россия дополнительно перебросила в Сирию более 20 истребителей. После угроз Турции, Россия перебросила в Сирию еще 20 истребителей. Россия дополнительно перебросила на территорию Сирии более 20 истребителей, которые будут задействованы в операции против турецкого вторжения в северную часть Арабской Республики и для освобождения захваченных террористами регионов в Идлибе. Речь идет о переброске на авиабазу Камышлы 4 истребителей МиГ-29, 5 истребителей Су-35 и 12 истребителей бомбардировщиков Су-34. Кроме того, источники сообщают также о появлении на авиабазе ВКС России в Камышлы и как минимум двух ударных вертолетов К-52, которые также были дополнительно переброшены в Сирию с территории России. Переброска такого большого количества истребителей ВКС России в Сирию свидетельствует о подготовке России к широкомасштабной военной операции. Причем, судя по всему, частично это связано с намерениями начать освобождать Идлиб и другие провинции на северо-западе Сирии, а частично – с противодействием турецкой армии, которая, как ожидается, будет атаковать не только курдские подразделения и позиции сирийских военных, но и российские военные объекты, так как последние якобы препятствуют проведению военной операции турецкой армией, в чем Турция уже обвиняла Россию. Официальных комментариев на этот счет со стороны командования группировкой ВКС России на территории Сирии пока что нет. Судя по всему, российские истребители перебрасывались в Арабскую Республику через воздушное пространство Ирана и Ирака.